Բարև ձեզ։ Կանգառ մշակութային նախագծի այս թողարկման հյուրն է բանաստեղծ թարգմանիչ Հակոբ Մովսեսը։ Բարև ձեզ, պարոն Մովսես։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս սկսեցիք ձեր օրը։ Նորմալ, ամեն օրվա պես։ Մի միտք եմ մեջ բերում, արվեստը հեղափոխություններ չի ընդունում։ Գիտեք ով է ասել։ Հավանաբար ես։ Այո, դուք եք ասել։ Այսօր եք այդպես մտածում։ Այո, ես այսօր եմ այդպես մտածում։ Ելնելով իմ այն կայուն համոզմունքից, որ արվեստը, մշակույթը, մանավանդ գրականությունը, պոեզիան, ամեն ինչ օրգանական երևույթ է, օրգանիկայի, ոչ թե մեխանիկայի, այլ օրգանիկայի ոլորտին է պատկանում, իսկ օրգանիկայի ոլորտում ամեն ինչ լինում է բնականոն, քայլ առ քայլ, սանտիմետր առ սանտիմետր, պատը շար առ շար է բարձրանում։ Իհարկե, ես հասկանում եմ միգուցե նաև ձեր սրտի դժգոհությունը այս մտքից, հեղափոխականների, քանի որ 20-րդ դարի արվեստը հեղափոխությունների արվեստ է, իսկապես մոդեռնիզմ, սյուրռեալիզմ, պոստմոդեռնիզմ, դրանց մեջ, այսպես ասած, հեղափոխական գիրքը, կոնցեպտը, եթե մի բառով այսպես ասենք, մեզտեղ է գրավում, որին ես շատ մեծ նշանակություն չեմ տալիս, որտեվ ես արվեստի յուրաքանչյուր կոնցեպտ ընդունում եմ, յուրաքանչյուր կոնցեպտ, ավերիչ, կառուցողական, միայն մի դեպքում, եթե դրա մեջ գոյաբանական, օնտիկական սկզբունք է դրված, իսկ հեղափոխության սկզբունքի մեջ ընդհանրապես հեղափոխության, հեղաշրջումի, օնտիկական, գոյաբանական սկզբունք չի դրված։ Ինչ եք կարծում, մարդկանց մտքի մեջ հեղափոխություն եղել է, թե ոչ։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, շատ իմաստուն հարց եք տալիս։ Առաջին հեղափոխությունը ոչ ապստամբություն, ապստամբության դեպքեր մենք գիտենք հին հռոմեական Սպարտակի ժամանակներից, բայց առաջին հեղափոխությունը ֆրանսիացիներն են արել, ֆրանսիական մեծ հեղափոխությունը, եւ այդ հեղափոխությամբ աշխարհի պատկերը փոխվեց, Եթե մի բառով փորձեմ հեղափոխության նկարագիրը տալ, աշխատելով շատ հետադիմական եւ ռեակցիոն չերևալ, դրա վախը ճիշտ ասած մեր հասարակության մեջ կարելի է ունենալ, ես պետք է ասեմ, որ հեղափոխությունները մարդկությանը ոչ մի լավ բան չեն բերել։ Եթե ֆրանսիական մեծ հեղափոխությունից հետո եվրոպական մեծ մշակույթը, եվրոպական մեծ քաղաքակրթությունը, կրոնը առաջ են գնացել, ապա այդ հեղափոխությունը կամ հեղափոխությունները շատ մեծ դեր չեն խաղացել, կամ հակառակ այդ հեղափոխության գաղափարների են առաջ գնացել։ Ազնվությունը մեզ ստիպում է, որ այսպես ասենք։ Ձեր խոսքից կարող եմ ենթադրել, որ մեզ էլ է վտանգ սպառնում։ Մեզ մոտ հեղափոխություն գաղափարական իմաստով տեղի չի ունեցել։ Մեզ մոտ տեղի է ունեցել սոցիալական, կենցաղային դիրքորոշումների փոփոխություն։ Մեր երկիրը ապրել է մի ժամանակահատված, որը հարիշ չի եղել ոչ մեր պատմությանը, ոչ մեր նկարագրին, ոչ մեր բարոյականությանը, եւ հիմա եկել է մի սերունդ, ձեր սերունդը, քո սերունդը, որը ասել է, որ դա սխալ է, մենք այդպես պետք է չապրենք։ Այստեղից հետո սկսվում է երկրորդ մեծ հարցականը, իսկ ինչպես պետք է ապրենք, այդ ամենք բոլորս միասին պետք է որոշենք։ Պարոն Մովսես, Նիկոլ Փաշինյանը ժամանակ առ ժամանակ գրառումներ է կատարում, որ կոչ է անում մարդիկ գնան թանգարաններ, ավելի այցելությունները շատացնեն։ Ինչ եք կարծում, արդյոք դա ճիշտ ճանապարհն է ոլորտի փոփոխման եւ զարգացման։ Դա ճանապարհ, ընդհանրապես կոչ է, ճանապարհներից մեկն է, ես ինչքան հետևում եմ իրադարձություններին, այդ կոչի հետևանքով մեր թանգարանների այցելուների թիվը բարձրացել է, բայց իհարկե հիմքում պրոբլեմները ուրիշ են, հիմքում պետք է մեր մշակութաբանական ամբողջ գիտակցությունը փոխվի։ Ինչպես պետք է փոխվի։ Պետք է փոխվի նրանով, որ մեր մշակութաբանական գիտակցությունը պետք է մեր կենցաղի, մեր կյանքի, մեր գոյության մեջ իր արդարացումը, իր սատարները, իր օժանդակությունները ունենա։ Այ եթե դա լինի, դա տեղի ունենա,
Նիկոլ Փաշինյանը կարիք չի ունենա կոչ անելու, որ մենք գնանք թանգարան, որ մենք գիրք կարդանք, որ մենք փողոցում չթաքենք եւ այլն եւ այլն։ Երիտասարդ գրողների շրջանակներում նկատվում է ազատություն։ Ինչ վերաբերմունք ունեք դուք այս հարցի վերաբերյալ։ Ուրեմն եկեք ձեր հարցը երկու մասի բաժանենք։ Ինչ վերաբերմունք ունեմ ազատության նկատմամբ եւ ինչ վերաբերմունք ունեմ այն ազատության, որը թմբկահարվում է մեզանում մանավանդ երիտասարդ սերնդի շրջանակներում։ Մարդը ծնվում է ազատության հասնելու համար։ Մարդը մի իդեալ ունի, մի նպատակակետ ունի, մի արեկակ ունի, դա կոչվում է ազատություն։ Եթե դուք հիշում եք, Պողոս Առաքյալը ասում է՝ «Սիրեցեք Աստծուն եւ դուք ազատ կլինեք»։ Այսինքն կրոնական մեր ամբողջ բնազդների հիմքում մեզ ազատ զգալու, ազատություն ձեռք բերելու ցանկությունն է դրված։ Այստեղ գալիս է հենց երկրորդ հարցը, թե ինչ է նշանակում ազատություն։ Ես կարծում եմ, որ ազատությունը իրավական կամ վարքի նորմա չէ, այսինքն վարքով չի, որ մարդը ազատ է լինում կամ իր իրավունքներով։ Մարդը ազատ է լինում իր հոգեկերտվածքով, այն դեպքում, երբ որ ազատվում է ոչ թե արտաքին ինչ-որ կաշկանդիչ ուժերից, որոնցից չի կարող ազատվել, եթե չի ազատվել իր միջի կենթանուց, իր մեջի անասունից։ Մարդու ազատությունը, այ Պողոս Առաքյալը, որ ասում է «Սիրեցեք Աստծուն», տեսեք, երկու բան է ասում։ Թողնենք սրա կրոնական կողմը, այսինքն նա ուզում է ասել, որ եթե մենք Աստծուն սիրում ենք, «Սիրեցեք Աստծուն եւ դուք ազատ կլինեք»։ Մենք ո՞նց ենք ազատվում։ Ոչ թե Աստծուն սրելով ես ազատվում եմ, որ վեր կենամ եւ մեր մանգամ փողոցում կամ ձեզ շատ ներողություն վիրավորեմ ու վնաստամ, այլ երբ որ ես Աստծուն սիրում եմ, ես ազատվում եմ մեր մանգալու մարմաջից եւ ձեզ վիրավորելու, իմ եղբոր երեսին թքելու կամ իմ հարազատ ընկերոջը սպանելու մարմաջից։ Այդ ազատությունը ես կարծում եմ, որ մեզանում առայժմ թույլ է գիտակցում, չի գիտակցվում, բայց ես դա համարում եմ շրջան։ Հիմա ուրեմն մեզ մոտ ուրեմն տակառի բերանը բացել են, այդ վակուումը դրսից, ինչ ասես, ուրեմն ներս է բերում իրեն լցնելու համար։ Հույս ունեմ, որ երբ որ տակառը լցվի բերնեբերան արտաքին մեխանիկական ազատություններով, մեզանում կսկսվի մտածվել նաև բուն ազատության մասին, մարդու հոգու ազատության մասին։ Իսկ գրական ազատության մասով չխոսեցիք։ Գրականությունը ինքը հենց ազատության դրսևորում է, ստրուկը չի կարող գրականություն անել։ Այ ես ինչի մասին որ խոսում եմ, հենց գրողի մասին եմ խոսում։ Հենց գրողը այն մարդն է, որը ոչ թե արտաքին ընթերցողի վրա էֆեկտներ թողնելու, ընթերցողին ուրեմն կայծակնահար անելու այս կամ այն արարքներով ազատության է հասնում, այլ ընթերցողին բերում է այդ հոգևոր ազատությանը, ներսի ազատությանը, այսինքն ընթերցողին բերում է իր ներսի կենթանուն իր միջից վտարելու ազատությանը։ Գրական խնդիրը սա է։ Գրականությունը հենց մեզ ազատ դարձնելու խնդիր ունի։ Գրականության խնդիրը ոչ թե ազատությունը գովերգելն է եւ ազատ բաներ անելը, այլ մեր մեջ ազատության տարածությունը ընդլայնելը։ Հիմա գրվում են շատ ստեղծագործություններ, որոնցում ժարգոնային բառապաշարը առկա է, գերակշռում է կանգրքեր, որտեղ շատ հայհոյանքներ կան, իսկ այս հարցին ինչպես եք վերաբերվում։ Դա մեր նախորդ հարցի, այսպես ասած, ածանցյալն է, դերիվատն է։ Մարդիկ կարծում են, որ եթե խուժանեն, ուրեմն ազատ են։ Եթե խուժանի պես են խոսում, մտածում, հայհոյում են, ուրեմն ազատ են։ Երկրորդ կողմն էլ կա ձեր հարցի, դա կապված է այսօրվա մեր մշակութային ընկալումների հետ։ Մենք այսօր մշակույթի իբրև ինչ ենք ընկալում, այլ երիտասարդ իբրև ինչ է ընկալում, վարքի դրսևորում, իր վարքի ցուցափեղք, իր վարքի ասպարես, թե գաղափարներ, մտքեր, խորություններ, մեզ տիեզերքի, մահվան, կյանքի հետ կապելու մի միջոց։ Սրանից գալիս է նաև մեր վերաբերմունքը լեզվի հանդեպ։
որտեվ ես հազար անգամ ասել եմ, նորից կկրկնեմ, որտեվ այսօր մեզ մոտ հումանիտար կրթություն գոյություն չունի Հայաստանում, համալսարաններում, դպրոցներում, ինստիտուտներում, մենք հայերենը, որը ազատության և մտքի առաջին ուրեմն հուշարարն է մեզ, լավ չենք սովորում, լավ չենք պատկերացնում, և իսկ այսօրվա վիճակով մենք հասել ենք նրան, որ մենք հայոցը պատկերացնում ենք իբրև բանավոր լեզու, մենք այսօր մեր լեզվի հանդեպ աբորիգենային վերաբերմունք ունենք, մենք մի 5-6000 բառով շփվում ենք իրար հետ, խոսում ենք, մենք իսկ եթե կարդում ենք մեր միջի գրագետ խավը, կարդում ենք ուրիշ լեզուներով, անգլերենով, ռուսերենով, այսինքն գրավոր հայերենը մեր միջից դուրս է գալիս, այս ճիշտ եմ ասում, հայերենը դառնում է աբորիգենների լեզու, այսինքն միայն հաղորդակցվելու լեզու, այս դեպքում մեր մեջ գրագետ մարդ, ինտելիգենտ մարդ, գիտեք, չի կարող առաջանալ, որտեվ ինտելիգենտության առաջին հատկանիշը, և ես կարծում եմ, որ նաև վերջինը, մայրենի լեզվով խոսելն է, եթե քուրդը խոսում է քրդերեն, նա ինտելիգենտ է, եթե գերմանացին խոսում է գերմաներեն, ինտելիգենտ է, եթե գերմանացին խոսում է անգլերեն կամ, չգիտեմ, ֆրանսերեն, նու, որոշ հանգամանքներ էստեղ չանտեսենք, ուրեմն ինքը ինտելիգենտ մարդ չէ։ Իսկ նոր լեզուներ սովորելը, զարգանալը պարտադիր է, պարտադիր է, հայերեն ասացվածքը գիտեք, քանի լեզու գիտես, այնքան մարդ ես, պարտադիր է մանավանդ գրագետ, ինտելիգենտ մարդու համար, բայց մի պայմանով, որ նոր լեզուները ինքը սովորի իր լեզվի հիմքի վրա, իսպաս իր լեզվի, իր լեզուն հարստացնելու, նոր լեզու սովորելը մի տեսակ արտաքին աշխարից, ամբողջ աշխարից ներկրում է քո մշակույթ և քո լեզու, իսկ մերոնք նոր լեզու սովորում են, որպեսի դուրս գնան, որպեսի քանի լեզու գիտես, այդքան երկիր կարող արտագաղթես, հասկանում եք, այստեղ արտահանման և ներկրման հարց կա, պետք է շատ լեզուներ իմանալ, տգետ մարդը բանի պետք չի և չի կարող գրականություն անել, բայց պայմանը հետևյալն է, նրա նպատակը պետք է լինի իր լեզվի մեջ ներկրումներ, ներդրումներ անելը, իր լեզուն ընդլայնելը, հարստացնելը, լեզուներ իմանալու և ընդհանրապես գրագետ լինելու խնդիրը սա է։ Նոր բառերին, որոնք մենք շատ օգտագործում ենք, ինչպես եք վերաբերվում։ Ես իրենց հանդեպ վերաբերմունք չունեմ, իրենք պետք է իրենց կյանքը որոշեն, կան բառեր, որոնք կենսական լիցք ունեն իրենց մեջ և կապրեն, կան բառեր, որոնք չունեն, եթե չունեն, չեն ապրի, իրենք ոնց որ ծնվել են, այդպես էլ կանետանան։ Լավ եմ վերաբերվում, ես կարծում եմ, որ մենք պետք է անընդհատ բառակազմական մեր լեզվի հնարավորություններից օգտվենք, իհարկե ոչ արհեստականորեն ծիծաղելի երբեմն բաներ ենք անում, բայց այդտեղ ես վտանգ չեմ տեսնում, որտեղ ինչ արհեստական է մի օրվա կյանք ունի։ Արդյոք հայոց լեզուն այս պահին ծաղկման փուլում է։ Հայոց լեզուն այս պահին ընդհակառակը շատ վատ վիճակում է, շատ վատ վիճակում է, մի պատճառը բացատրեցի, որ մենք մեր լեզուն պատկերացնում ենք միայն բանավոր լեզու, ուրեմն օրալ բանավոր լեզվի և գրավոր լեզվի տարբերությունները վիտխարի են, չնայած սրանք, եթե մեկը մյուսին չեն սնում, մեկը մյուսին չեն հարստացնում, երկուսն էլ կորած են, իմացեք, բայց քանի որ մի քիչ առաջ ոնց որ ասացի մեզ մոտ հումանիտար կրթություն չկա, մերոնք թիթեռի պես նետվում են բանավոր լեզվի վրա, որտեղ գիտեք բանավոր լեզուն ինքը պատրաստի լեզու է, ինքը իր չափերը, սահմանները ունեցող պատրաստի լեզու է, բանավոր լեզվից օգտվելու համար բավական է օգտագործել, ես կարծում եմ, մի 1500-2000 բառ, ճիշտ է, բանավոր լեզուն ինքը շատ մեծ ստիմուլ ազդակ կարող է տալ գրավորին, կենտանություն պարգևել, փողոցի ամբողջ բանը մթնոլորտը բերել գրավոր և գրավորը չվերածել թորած ջրի, բայց բանավորը դեռևս գրավոր չէ, մշակույթի լեզուն գրավոր լեզուն է, բանավորը մշակույթի լեզու չէ, բանավորը մշակույթ հարստացնող, մշակույթ սնող, մշակույթի մեջ արյուն ներարկող մի օրգանիզմ է, բայց մշակութաբանական ազգի
կարողությունը երևում է իր գրավոր լեզվի մեջ։ Դրա համար այսօրվա մեր գրքերը կարդում ենք, այսօրվա մեր հեղինակներին կարդում ենք, փորձում են, այսպես ասած, կենթանի լինել, աշխույժ լինել, իբր թե փողոցային բանով բանավորի օրենքներով գրել, բայց տեսնում ես, որ ինքը մշակութաբանական որևէ արժեք չունի։ Սա մի մեծ մոլորություն է մեզանում, իմիջիալոս 13-րդ դարից եկող Եվրոպայում, Ռուսաստանում էս բանավեճը կար, բայց իրենք շատ հեշտությամբ լուծեցին այս արծը։ Ես կարծում եմ սա այլ ժամանակավոր երևույթ է, մեր ազգը շատ մեծ մշակույթ ունի իր թիկունքին եւ շատ շուտով կարող է զգալ ամեն ինչ ճիշտ տեղը դնել։ Մի հարց պիտի տամ նոր թարգմանվող գրականության վերաբերյալ, որովհետև դա մեծ տենդենս է, կարծես թե մոդայի գրականությունը, այսպես կոչված բեսթսելեր գրականությունները, որոնք փոխարինելու եկան լավ եւ արժեքավոր գրականությանը։ Այսօր իմ հասակակիցները նախապատվությունը տալիս են բեսթսելերային գրականությանը։ Ինչ վերաբերմունք ունեք այդ գրականությանը։ Գիտեք, բեսթսելերը աշխարհում գոյություն ունի, դա ամերիկյան երևույթ է, հետ պատերազմյան շրջանի։ Չխորանանք դրա պատճառների մեջ, դա ասենք հետևյալն է, դա ցածրակարգ գրականություն է, զանգվածային massայական գրականություն, բայց դա կա գոյություն ունի։ Բեսելերը դառնում է չարիկ, երբ իր կողքին լուրջ գրականությունը չկա։ Այսինքն, երբ որ շեշտը դրվում է հենց իր վրա։ Օրինակ Ամերիկայում բեսելերը չարիկ չի, որտեվ եթե այնտեղ չգիտեմ էրոտիկ կամ մարկացային կամ կենցաղային վեպը գրվում է 2-3 միլիոն տպականակով հրատարակվում է եւ սպառվում է, դրա կողքին նաեւ ֆոլկների գիրքն է հրատարակվում կամ ֆոլկների դպրոցի հեղինակն է իր գիրքը գրում, որը թեև այդ massայականությունը, զանգվածայնությունը չի ունենում, բնականաբար չունի, բայց հավասարակշռում է, սահմանները դնում է եւ ասում է՝ սա դու ես, մնաք ոտեղում, բայց սա էլ ես եմ։ Մեր իրականության մեջ, որովհետև այդ լուրջ գրականությունը չկա, չի թարգմանվում կամ ընդարձակ չունի, բնականաբար պետք է չունենար կրթության այս պայմաններում, ահա զարկ է տրվում բեսելերի վրա, շեշտ տրվում է դրա վրա, ընթացիկ զանգվածային գրականության վրա, որը ավելի ավիրում է մեր ընթերցողի, հատկապես երիտասարդների գիտակցությունը։ Կարդում ենք եւ համեմատության եզր չունեն, որտեղ համեմատեն մի ուրիշ բանի հետ, եւ սա նույնպես կարտան, իհարկե նույնպես պետք է կարտան, բայց դա թողնեն իր տեղում, նայել պետք է կարտան, բայց նայել տնեն իր տեղում։ Իսկ այսօր Հայաստանում ստեղծվում է արժեքավոր գրականություն։ Այսօր Հայաստանում մի 5-6 գրողի անուն ես կթվարկեմ, որոնք եթե Ֆրանսիայում կամ Գերմանիայում ստեղծագործեին, համա եվրոպական ճանաչում ստացած գրողներ կլինեին։ Ձեր հարցից մի ուրիշ հարց է բխում։ Մեր հասարակությունը, մեր մտավոր գեղարվեստական, գեղագիտական հասարակությունը կարող է այսօր արժեքներ սահմանել։ Այսինքն, սրան ասել սա է, նրան ասել նա է, սրա տեղը սա է, նրա տեղը նա է։ Այգիտեք, երբ որ ուրեմն մարդու մշակութաբանական գիտակցությունը խամրում է, առաջին վնասը, որ դրանով հասցվում է մշակույթին եւ ընդհանրապես մարդու հոգեբանությանը, արժեքների հիերարխիայի խախտումն է։ Այսինքն բոլորը խառնվում են իրար։ Ով ոնց կարա իր էշը առաջ քշի, թող քշի։ Կարող է մանավանդ այսօր կոմպյուտերի տեխնիկայի դարաշրջանում, որին մեր երիտասարդները շատ լավ են տիրապետում, կարող է մի համբակ, մի մսավաճառի որդի, մի աշուխ 100 աղջկա հավաքել իրանց փողոցից կամ իր ազգականներից, եւ այդ 100-ն էլ ինչ են ասում դրան, ինչ են ստատուս գրել, որ նոր հանճար է հայտնվել, նոր մեծություն, ու ինչպիսի մեծություն, եւ հասարակությունը դրանք աստիճանակարգելու կարողություն չունի։ Դրա համար այսօրվա այն գրողները, որոնք լուրջ գրականություն են ստեղծում, սուսուփուս իրենց առածն են անում, իրենք գիտեն ինչ են անում, եւ եթե վաղը կգա մի սերունդ կամ մի իրավիճակ, մի կրթություն, որը տաքսատորի, այսինքն գնանշողի ռիսկ ու հատկություն կունենա, ինքը կտեսնի։ Եթե չի գա, թող չգա։ Մենք մեր գրականության մեջ այնքան մեծություններ ունենք, որոնց անունները այսօր չենք էլ տալիս։
մենք Ինտրայի, Վանտերյանի, Միսակ Մեծարենցի պես համաշխարհային քրականության մեծ դեմքեր ունենք, բայց դուրս եկեք փողոց, մի հարցրեք այսօրվա քրականության ներկայացուցիչների մասին։ Մի հատ հարցախույզ արեք, Միսակ Մեծարենցի բանաստեղծությունները ով գիտի, կամ անունը ով գիտի։ Դուք կտեսնեք, որ ցավալի մի իրավիճակ է Հայաստանում, ես կարծում եմ ժամանակավոր։ Իսկ դա կրթական համակարգի սխալն է։ Անշուշտ, անշուշտ։ Իմացեք, պետության մեջ եւ ինքը պետությունը կրթական լուսավորչական երևույթ է։ Այդ գիտեք հանրահռչակ Հեգելյան սահմանումը ամեն մի ժողովուրդ արժանի իր պետությանը եւ ամեն մի պետություն արժանի իր ժողովրդի։ Այս սահմանման հիմքում հենց կրթական լուսավորչական գաղափար է դրված։ Պետությունը ինքը ամեն մի ազգի ու ամեն մի ժողովրդի մշակույթի կապիտալիզացումն է։ Եթե ազգը լավ պետություն չունի, հանգար չխապվեք եւ չկարծեք, թե ինքը լավ մշակույթ ունի։ Ինքը ցուցիչը այդ մեքենայի մեջ արագությունն է, որ ցույց է տալիս։ Պետությունն է, պետությունն է այդ սլակնա ցույց տալիս, թե ժողովրդի մշակույթը քանիսի վրա է, 20-ի վրա է, գրկաշ գնումա, թե 60-ի կամ 80-ի կամ 220-ի վրա։ Դրա համար այսօրվա մեր իրականության մեջ օդում մի վիտխարի հարց է կախված, մենք կարող ենք լավ պետություն ստեղծել։ Մեզ երբեմն թվում է, թե այս հարցի պատասխանատուն այսինչ կամ այնինչ պետական գործիչն է։ Այսօր օրինակ, եթե մենք այս հարցը տալիս ենք, այս հարցի հասցեատերը մեր վարչապետի Նիկոլ Փաշինյանն է կողում, բայց հավատացեք, պետություն ստեղծող իշխանությունները, կառավարությունները, կառավարություններին ու իշխանություններին հավասար նաև հասարակությունն է։ Եթե մենք մեր մեջ պահանջ ու պահանջարկ կա լավ պետություն ստեղծելու, ով էլ գա ստիպված կլինի լավ պետություն կառուցել։ Եթե մենք այդ պահանջարկը չունենք, եթե պետության գաղափարը մեր մեջ խամրած, ավելորդ, չգիտակցված մի գաղափար է, ով ուզում է իրեն պայթեցնի այդ գաղափարի համար, բանի չի հասնի։ Հետևաբար այսօրվա մեր իշխանությունները, իշխանությունների հետ մենք պետք է համակայլ, գիտենք, որ իրանց, այսպես ասած, դևիզը լավն է, ստեղծենք լավ պետություն, կաշառակերություն չլինի, հովանավորչություն չլինի եւ այլն եւ այլն։ Բայց եթե մենք չսատարենք այս գաղափարը բոլորով, ամենա հովիվից մինչև վերջին գիտնականը, մենք բանը չկասնենք։ Ինչ խորհուրդ կտաք երիտասարդներին։ Ես չեմ սիրում երիտասարդներին խորհուրդ տալ, ոչ թե պատճառով, որ իրենք խորհուրդ չեն ընդունում կամ խորհրդի կարիք չունեն, այլ խորհուրդ տալ է մի քիչ բան, մի քիչ դեսպոտական բան իր մեջ։ Ինչ կուզենայի, ինչ կերազեի, որ տեսնեի այսօրվա մեր երիտասարդության մեջ։ Երեք բան, կրթվածություն, որ կիրթ լինեին, կիրթ լինեին։ Այսօրվա աշխարհում անկիրթությունը կործանման ուղիներից մեկն է։ Այսօրվա պետություններում տնտեսությունը նույնպես կրթության հետևանք է։ Կիրթ լին հասարակությունը կարող է լավ տնտեսություն ունենալ, թե չէ այստեղից ներդրում, այնտեղից ներդրում դրանք մեզ չեն կարող փրկել։ Ուրեմն կուզենայի, որ մեր երիտասարդությունը շատ կիրթ լիներ։ Երկրորդ կուզենայի շատ հայրենասեր լիներ, որ իրենք ինքը հասկանար, որ ինքը շատ մեծ ճակատագրի տեր մի ժողովրդի սերունդ է, սավակ է, որդի է, շատ մեծ ճակատագրի։ Բայց սա իրեն տաներ ոչ թե պաթետիկ, մենք արիացիներ ենք, չգիտեմ, մենք գիտեք այն բաները, արիացի ժողովուրդ ենք, այլ որ սա տաներ ամենօրյա ճորտի, ստրուկի նվիրվածության եւ աշխատանքի, այսինքն աշխատել իր հայրենիքի համար, իր երկրի համար, իր պետության համար։ Հիշում եք Անդրանիկի մեր մեծ զորավարի խոսքը, ամեն օր քնելուց առաջ գլուխներդ բարձին դնելիս մտածեք, թե ինչ տվեցիք ձեր հայրենիքին։ Երրորդ գոսենայի, որ մեր երիտասարդությունը ավելի լայնախոր լիներ, այսինքն միայն իր երիտասարդական առօրյայով, կենցաղով չապրեր, այլ մտածեր, որ աշխարհը իրենցից դուրս մի մեծ մարմին է, որ իրենց շատ բան ունի տալու։
Շնորհակալություն հետաքրքիր եւ բովանդակալից զրույցի համար եւ ձեզ մաղթում եմ ամենալավը։ Շատ շնորհակալություն։